Aleluia. Գիտեք, երբ որ մենք ծափարում ենք, չէ, մտքովս անցավ էլի, որ ասեմ, այս ծափերը բոլորը մեր Տիրոջն է պատկանում. Քարոզի ժամանակ, որ հայտնություն ենք ստանում, ծափարություն ենք տալիս, Տիրոջն ենք տալիս, Սուրբ Հոգու համար ենք ծափարում, որ հայտնություն է տալիս, քո մեջ ինչ-որ մի բան է մտնում. Սիրելիներ, մինչև որ կանցնենք երկրպագությունը կշարունակենք, կերկենք միասին, մի շատ կարևոր բան կա, որ նույնիսկ նամակ ստացա, որ աղոթենք Արցախի համար, ոչ թե որ ինչ-որ կռիվի կամ ինչ-որ բանի համար, այլ տնտեսական այդ սարսափելի վիճակի համար, որ նույնիսկ գնում է դեպի սովը. Եկեք իսկապես սենց կանգնենք ոտքի, աղոթք բարձրացնենք առ Աստված, որ իրապես Աստծու ողորմություն լինի, Աստծո շնորհքը լինի, ու իրապես այդ ժողովուրդը, շրջափակման մեջ ընկած ժողովուրդը ազատվի ի վերջո, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով. Տեր իմ Աստված, մենք Արցախը բերում ենք քո առջև, Տեր, խնդրում ենք, Տեր Աստված, ողորմություն, շնորհք, Տեր իմ Աստված, քո կատարյալ կամքն ենք հրճակում այդ աշխարհամասի վրա, մեր հայրենիքի վրա, Հիսուսի զորավոր անունով, Տեր իմ Աստված, քո կատարյալ կամքը, դու սիրում ես այդ ժողովրդին, ովքեր որ շրջափակված են, ովքեր որ համբերում են, Տեր իմ Աստված, գերբնական հրաշքներ ու նշաններ արա, Տեր, մեկ անգամ չէ, որ դու, Տեր, սովի մատնված ժողովրդին կերակրում ես մանանայով, իմ Աստված, քո գերբնական հրաշքն ենք խնդրում մեր Արցախի համար, Տեր, թող որ այնտեղի ժողովուրդն էլ զինվի համբերությամբ, Տեր, մինչև որ պայծառ լույս ծակի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, աղոթում ու օրհնում ենք բոլոր ժողովրդին, այնտեղ գտնվող երեխաների վրա, քո պաշտպանությունն ենք վերցնում, զինվորների վրա, Տեր իմ Աստված, քո հրեշտակները թող պահեն ու պաշտպանեն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, խնդրում ենք, ողորմիր ու քո անունը հոգացող, տեսնող, զորացնող Աստվածը, հրաշք արա, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով, և բոլոր ժողովուրդն ասեց, ամեն, ամեն, Փառք Տիրոջը. Եկեք հիմա մեր սրտերը պատրաստենք ու երկրպագենք, մի անուն բարձրացնենք, որ ամեն անունից վեր է, Հիսուս Քրիստոս անունը, ու գիտեք, այդ անուն արդեն աղոթք է, որ դու ասում ես Հիսուս, դու արդեն աղոթում ես, որովհետև նշանակում է փրկիր, ազատիր, զորացրու, բարձրացրու, ամեն, ամեն անունից վեր Հիսուս. Սկանչելի է քո անուն, նան կննելի է։
Anun vor vere ameniț, ver amen chorurtneriț, scanceli e cu anun nankneli. Հեղտեր Հիսուս, դու նույնն ես երեկ այսօր և հավիտյան, դու փրկում ես, դու ազատագրում ես, դու զորացնում ես, դու բարձրացնում ես, կոտրվածների սրտերը բժշկում ես Տեր, մտքերը նորոգում ես, հիասթափվածներին հույս ես տալիս, սրտով կոտրվածների մեջ ես մտնում, բնակվես, դու մեր աստվածն ես, դու այն աստվածն ես, որ դեռ մենք մեղքերի մեջ, խավարի մեջ, խարխապելիս դու մեզ հասար ու ձեռքդ մեկնեցիր, հանեցիր մեզ, Հիսուս, դու միակ աստվածն ես, որ արժանի ես գոհության, դրա համար մենք հրճակում ենք քո անունը, ամեն անունից վեր, ամեն երևույթից վեր, ամեն տեսակ խնդիրներից ու պրոբլեմներից վեր, Տեր, քո անունը փառահեղ է, սքանչելի է, խորհրդական, հսոր աստված, տերերի տեր ու արքաների արքա, քո լույսից ամեն խավար կծրվի, հենց այսօր այստեղ, քո ժողովրդի մեջ, Տեր, կանչում ենք Հիսուս, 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 ամենակարող քո ձեռքերի մեջ ենք հանձնում այսօրվա պաշտամունքը, ու մենք ասում ենք Տեր, արա այն ինչ որ ուզում ես, քո ձեռքն է ամեն մեկի սիրտը, դարձրու ինչպես ուզում ես, ուզում ենք որ
Տեր, պարզապես հայտնի լինի այսօր քո փառքը։ Հրաշքներ ու նշաններ են հրճակում, մտքի նորոգում, կյանքերի փոփոխություն են հրճակում, ոչ միայն այստեղ, այլ այն տեղերում, որ լսում են մեզ, եւ ամբողջ Հայաստանում, հայ ժողովրդի մեջ, ովքեր որ լսում են, այն ժողովրդներ, որ թարգմանությամբ են լսում, նույնպես նրանց կյանքերի մեջ, Հիսուսի զորավոր անունով, փառք քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, եղիր միշտ փառավորված, ամեն, բարձր ծափար իր Տիրոջը նարժանի է, Հալելույա Հիսուսին, ամեն, ամեն, ամբողջ փառքերը նրան, նրա անունը բարձր է, ամեն անունից, փառք ես Տեր, ամեն, նստեք աստծո քաղցր ու զորավոր ներկայության մեջ, Տերը ձեզ օրհնի, և Տերը ձեզ օրհնել արդեն, մինչև այն ուղերձը, որ Աստված սրտիս մեջ դրել է, ունենք հզոր վկայություններ, մի քույրիկ մի քանի օր առաջ զանգեց ու շատ հետաքրքիր մի քանի կողմ ունեցող հրաշք պատմեց, ասեց, որ ինքը հիվանդ երեխա ունի, որը որ փոքրուց է ձեռք բերել այդ հիվանդությունը, կոչվում աուտիզմ, ու այդ երեխան մի ամբողջ տարի ասմա չի քնել, չի էլ թողել, որ իրանք քնեն, ասմա ամուսինս մի օր երգ դրեց, ասեց, արի իրանց երգերից լսենք, նկատի ունենալով մեզ, ուրիշ հարանվանությունից են իրանք, մեր եկեղեցուց չեն, ասմա ջղայնացա, ոնց թե իրանց երգերից, չի լինի այդպես, բայց ասմա ամուսինս դրեց, չլսեց, ասմա սկզբից ջղայնացա, բայց հետո համակերպեցի, ասեց, ականջովս լսեցի, հասկացա, որ չէ, լավ է, ու գիտեք ինչ ա եղել, ասում ա, այդ երգերը սկսեցին դնել, իմ երգերն են եղել, մեր եկեղեցու երգերը, ու ասում ա, երեխան հանդարտվեց ու սկսեց քնել, փառք Տիրոջը, սիրելներ, հիմա, բացի դրանից, որ տեսեք, հարանվանությունների միջև ա պատեր քանդվում, որ Տեր Հիսուսի մարմինը չպիտի լինի բաժանված, մի հետաքրքիր հայտություն եմ ստացել, բժշկական բանի հետ կապված ա, ասում Հիսուս Քրիստոսի արյան մեջ տրոմբ չկա, ինքը չի կարա կանգնի մի տեղ մնա, ինքը պետք է հոսա, ու դա բոլոր եկեղեցիներով, բոլոր եկեղեցիներն են իրար այդ մեկ մարմին, այդ արյունը պետք է հոսա, և չպիտի լինի որևէ մի արգելք, որ կանգնեցնի, ամեն, Տիրոջ մարմինն է, ու ասում Տերն է իմ լույսն է և փրկություն, այդ երգն եմ լսել վախերից, սարսափից, ասում է, եկեղեցիել եմ գնացել, չեմ ազատագրվել ոչ մի ձևով, ասում է, այդ երգերի ժամանակ ազատվել եմ այդ վախերից, դեպրեսիաներից ու ամեն ինչից, ու ազատ, ասում էր, ես հասկացա, ուրիշ տեղեր եմ ասում, որ ես եկեղեցին Աստծուց ա, այդ մարդիկն էլ Աստծո մարդիկն են, փառք Տիրոջ, ինչ լավ ա, չէ, ուզում եմ հիմա մի հատ կարճ աղոթք անենք, հենց այդ երեխայի համար, ինքը միայն քնում է, դեռ չի բժշկվել, երեկել ենք աղոթել, չգիտեմ, միգուցե արդեն երեկվանից է պատասխանվել այդ աղոթքը, բայց միացնենք նաև այն երեխաներին, ովքեր որ աուտիզմով հիվանդ են, դուք էլ կճանաչեք կամ կարողա ձեզանից ոմանք արդեն ունեն այդ երեխաներին, իրանք աստու հրաշքներ են, եկեք աղոթենք, որ իրապես բժշկություն գա, ազատագրություն գա, փոփոխություն գա, ամեն, Հայր իմ Աստված այդ երեխաներին, ընդհանրապես այդ հիվանդությունով բռնված մարդկանց բերում ենք քո առջև ու խնդրում ենք քո գերբնական զորությունը մխրճվի, Տեր Աստված օրորի տեսնեն ինչպիսի փոփոխություն է լինում ու Տեր այստեղ վկայություններ լինեն հենց այս աղոթքից հետո, որ այդ հիվանդությունը, որ բժիշկներն էլ չեն կարողանում ու շատ դանդաղ է ինչ-որ աճ գրանցվում, քո զորությամբ, քո օրհնությամբ, քո աճը հենց հիմա թող իջնի մեզ լսողների ընտանիքների վրա, որտեղ որ այդպիսի երեխաներ կան, զորավոր ձևով պատասխանվի այս աղոթքը։
Միապան հավատքով խնդրում ենք ամբողջ եկեղեցով Տեր իմ Աստված. Թող քո կատարյալ կամքը լինի, գերբնական բժշկություն։ Դու նույն ես երեկ այսօր եւ Հավիտյանս։ Ամեն։ Ամեն։ Ու մենք կսպասենք հրաշքի։ Թող որ գան ու վկայեն։ Ու մի հատ էլ վկայություն, որ մի քույրիկ գրել է 39 տարեկան, 22 թվականին էր գրել, ու մենք Լիբանանի եկեղեցով այն ժամանակվանից նույնիսկ անունները գրում էինք թղթի վրա, ասենց մատները սպարզած հրճակումներ էինք անում, դու ասենք Գայանե անուն էինք տալիս ու ասենց հրճակում էինք, որ պետքա բժշկվես, ու մի երկու շաբաթ առաջ նամակ եմ ստանում, որ 20 տարի երեխա չուներ, հիմա 3 ամսական հղի է, փառք Հիսուս Քրիստոսին, ու ասում է բժիշկները զարմացել են, ամբողջ փառքը Հիսուս Քրիստոսին։ Ամեն, հիմա անցնեմ այն ուղերձին, որ Աստված սրտիս մեջ դրել է։ Ով գիտի այսօր ինչ օր է։ Ահա։ Սիրելներ, լավ եք, ով աջրված եկել, կա մեկը։ Հա մի հոգի կա, երկու հոգի, մի քանի հոգի կան, որ ջրված եկել են։ Ոչինչ, ներողություն եմ խնդրում, ես կոչ էի արել, որ թեկուս ջրվածել արի ստեղ, կարևոր Աստված երկնքից իր խոսքով ջրի։ Սպասում ենք Աստուծո խոսք։ Ամեն, փառք Տիրոջը։ Մի բան եմ ուզում ձեզ ասեմ, մինչև որ կսկսենք։ Թող Աստված ձեր հոգին լուսավորի։ Սա երեկ էքսպերիմենտ արեցի, հիմա այսօր էլ արեցի, այնենց կոնտրաստային դեմքեր տեսա, չեք պատկերացնում, մեկը ոնց քիչ ամենում մեկը շոշափի, ասենց ասի կարողա մեռել եմ։ Ժողովուրդ, այս խոսքը շատ հզոր խոսք է։ Այս խոսքը չի ասվում մահացած մարդկանց համար իրականում, ըստ Աստծո խոսքի։ Աստծո խոսքում գրված է, որ Տերը մեր հոգիները լուսավորի, մեր աչքերը լուսավորում, մեր հոգու աչքերը բանա։ Տեսեք ինչ հետաքրքիր մշակույթ ունենք, որ մարդը պետք է անշնչանա, հետո ասեն Աստված իր հոգին լուսավորի։ Ոնց կարա տենց բան լինի։ Տերը հիմա ձեզ լուսավորի, ձեր հոգին լուսավորի։ Առաջին անգամ մեկած մարդիկ կան, ուզում ենք ձեզ ողջունենք, ձեր կբարձացեք, ովքեր որ առաջին անգամ են այստեղ, Աստված օրհնի, Գուրիկ ջան, ձեզ էլ օրհնի, ձեզ էլ օրհնի, ձեզ էլ օրհնի, այնտեղ խումբ կա, եղբայրս քեզ էլ օրհնի, քեզ էլ օրհնի, ձեզ էլ օրհնի։ Հիմա կասեք, ես ինչ տարօրինակ տեղ ենք եկել, եկած չեկած լսում ենք Աստված մեր հոգին լուսավորի։ Բա պետք է լուսավորի։ Մենք լույսի որդիներ պետքա դառնանք, որ հենց այս մարմնի մեջից դուրս գանք, իսկական լույսին, Հիսուս Քրիստոսին տեսնենք։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Չի կարա մի մշակույթ մեր մոտ ձևավորի այնպիսի մի բան, որ հետո հավատանք, որ մեռնելուց հետո էլ կաղոթենք, ոչինչ, կամաց կամաց գործերը կլավանա։ Չի կարա այդպիսի բան տեղի ունենա։ Մարդը ասում է, հենց ավետարանում է գրված, ասում է, իր աչքերը երկրի վրա փակեց, բացեց երկնքում։ Կամ մյուս տեղում։ Դա կա, սիրելիներ։ Ու Հիսուսը անձամբ պատմում Հարուստի եւ Ղազարոսի մասին, ու Հարուստի անունը չի էլ նշվում ընդհանրապես։ Ասում է, աղքատը բացեց Աբրահամի գոգում, Հարուստն էլ, աղքատ Ղազարոսը անունով է շեշտում, Հարուստն էլ դժոխքում։ Սա է ավետարանը, սիրելներ։ Այն կյանքը չի, որ մենք ես 70-80 տարի, միգուցե ավելի, 120 կարող ապրես դու, հանկարծ չասես, քանդում եմ Հիսուսի անունով։ Մենք տես քույրիկ ունենք, որ մի թեթև սենց օրինակ էլ բերեմ, քանդում եմ Հիսուսի անունով, ասում եմ, արդեն ես եմ քանդում։ Այդքան ապրում ենք, ես մարմնի մեջից դուրս կգանք մի օր, ու պետք է Աստծուն տեսնենք Հիսուս Քրիստոսի անունով։ Լավ, այսօրվա խոսքի վերնագիրը, որովհետև եթե եկել ես ու հանկարծ ճանապարհին քո գլխին ջուր անգել, բան անգել, այսօրվա խոսքը հենց այդպես էլ անվանել եմ, ի՞նչ ա գալիս գլխիդ, ում գլխին ա բան գալիս, երեկ էլ քիչ մարդ բարձացեց, ում գլխին ա օրհնություն գալիս, բա էդ էլ ա բան։ Մենք պետք է նենց անենք, այսօրվա խոսքից հետո հավատք դնենք, որ մեր գլխին ինչ որ գա, դա լինի օրհնված։ Ու դրական, ոչ թե պատուհաններ, ոչ թե դժբախտություններ, այլ օրհնություններ թափվեն մեր գլխին։ Աստվածաշնչում տեսնում ենք, որ Հոբը ասում է,
Ինչից վախեցա գլխիս եկավ։ Մենք էլ կարանք էս փոխը փոխենք էս խոսքը, ասենք ինչին հավատացի գլխիս լցվեց, լավ իմաստով։ Որտե վախնելը հավատք։ Վախնելը հավատք բացասական բաների հանդեպ, դու կասկածում ես, կամ էլ վստահ ես, այ հիմա մյա թերախոսի զանգա գալիս, տեսնես էս ինչ եղավ։ Ու մենք պետք է այսօր ազատվենք այդ ամեն ինչից, որ չլինի, որ մեր գլխին գա։ Բայց մի հատ հետաքրքիր նախաբան կա, որ ես ուզում եմ անպայման անդրադառնամ այսօրվա հետ կապված, որ թե մենք այստեղ եւ թե մեր ժողովուրդը լսելով ինտերնետով ազատվի ամեն ինչից, ինչ որ հեթանոսական է եւ ինչ որ սխալ է։ Ու կխոսեմ դրա մասին, որպես նաև պատմության մասնագետ, որ լավ ուսումնասիրել եմ ու անգիր եմ սովորել ժամանակին, հետո էլ արդեն շատ խորությամբ եմ ուսումնասիրել։ Ու տեսնում ես, որտեղից է այս ամեն ինչը գալիս։ Որովհետև տեսեք, Աստծո խոսքն էլ ասում, իմ ժողովուրդը կործանվեց գիտություն չունենալու պատճառով, ուրիշ բառերով չիմանալու պատճառով։ Ում հետ է եղել չիմանալու պատճառով, ինչ որ մի վատ բան եղել։ Հաստատ բոլորիս հետ չիմանալու չես իմացել, վայ ես չգիտեի։ Բոլորիս հետ էլ կարա լինի, բայց հիմա ինչ ազգովի չգիտենք սա ինչ է, որտեղից է գալիս, ուր է գնում, ինչ է տալիս, ինչ է վերցնում, չիմանալու պատճառով մեր ժողովրդի մեջ հիմա ցավոք սրտի ուսումնասիրություն արեցի, քանի որ ես քարոզի վերաբերյալ էր, ապշեցի ուղակի, չակերտավոր արտնություն կա Հայաստանի մեջ հեթանոսության կողման է։ Տարբեր մարդիկ ինչ որ, չգիտեմ, կոչեր են անում, ռոպագանդա են անում, գառնու տաճար վերջերս մեր հյուրին էին ուղեկցել, տարել էին, տեսել էին այնտեղ հարսանիք կա։ Հարսանիք են օրնում, պսակադրություն են անում գառնու տաճարում, Արամազդի գլխավորությամբ։ Ուր ենք հասել, 21-րդ դարն է։ Ասում ես, հետամնաց էին, չգիտեին, որ չաստվածներ կային, աստվածներ էին ասում, չակերտավոր։ Բա հիմա արդեն բժշկություն ու գիտությունն է ապացուցում, որ վերևն աստված կա, նորից գնում ենք այդ անդունդը։ Էս ինչ ռեգրեսա մեր ժողովրդի մեջ։ Էս ուր ենք գնում, փոխանակ բոլոր եկեղեցիներով միաբանվենք, էս չարիքը դուրս մղենք մեզանից։ Չեմ ասում պայքարենք, սպանենք, չգիտեմ ինչ անենք, ոնց որ շատերը չակերտավոր մեր դեմ են պայքարում։ Դա ճշմարտությամբ պետք է լինի պայքարը։ Եթե ես ու դու այսօր ոչ մի բան չանենք, կպարտվենք։ Համաձայնեք թե չէ, մենք պետք է քարոզենք ավետարանը։ Վերջին անգամ երբ ես մի հոգու ավետարան քարոզել։ Դու քեզ ու Աստուն հաշիվ տուր։ Իմ ժողովուրդը կործանվում է չիմանալու պատճառով, ու չիմանալու պատճառով պատուածներ մեր գլխին։ Վարդավառը կրապաշտություն է, սիրելիներ։ Ու ես մի բան եմ ուզում կարդամ։ Մի, գիտեք, չէ ինչ նշանակում քուրմ։ Քուրմը դա հեթանոսության չակերտավոր բազմաստվածության պանթեոնի քահանան է, հոգևորն է, որտեղ ամեն ինչ հոգևոր է, կամ սպիտակը, կամ սև։ Քուրմն էլ էս չաստվածության քահանան է, չակերտավոր։ Ու տեսեք, ինչ անա գրում։ Ուղղակի անուններ չեմ տալիս, փաստերը հավաքագրել եմ ու մեջբերում եմ բառացի։ Գրիգոր Խավարիչի 301 թվականի այդ ռոպագանդայից, ու այսպես շարունակում է, դուք պատկերացնում եք, Գրիգոր Լուսավորիչին, որ քրիստոնեությունն է, քրիստոնության համար չարչարվելով ի վերջո քրիստոնությունը հաստատվում է որպես պետական կրոն Հայաստանում, ինքը Գրիգոր Լուսավորիչին համարում է Գրիգոր Խավարիչ։ Այդ երբանից քրիստոնությունը դարձավ խավար։ Ու տեսեք ինչ ա գրում, շատ հայեր են զարմանում, որ այսօր անգամ եկեղեցին են նշում, մեր հատուկ եմ շեշտում, մեր հեթանոսական տոները ինչպիսին են, տրնդեզը, վարդավառը, բայց որպես ժամանակակից եկեղեցական տոներ, տյառն ընդառաջ Քրիստոսի այլակերպություն։ Նա պաշտպանում ա կրոնը, որը որ մենք ունեցել ենք հայերս, թողել ենք, լուսավորվել ենք, հիմա նորից խավարի մեջ ենք գնում։ Տեսեք ինչ ա գրում։ Այս ամեն ինչը սիրելիներ, կեղծ ա։ Քրիստոնեությունը մենք ընդունել ենք, բայց այն լավ ձևով չենք ընդունել։ Մի օրինակ եմ ուզում բերեմ, ով ա ընդհանրապես ապրանք գնել, բայց հետո տեսել, որ սա կեղծ ա, սա օրիգինալ չի։
Շատերես։ Առնես 1000 դոլարի անվան տակ 200 դոլարանոց հեռախոս, տուփի վրա փոխես, տպարաններ տանես, գրես, որ հատուկա, օրիգինալա եւ այլն, կդառնա։ Չի դառնա։ Հաճախ մեր կյանքում քրիստոնեությունը այդպիսի, այս անգլերեն բառով ասեմ, հա, fake։ Ուզում եմ դրան կպնեմ, որ մեջ իր մեր մեջ իրական դառնա քրիստոնեությունը, ժողովուրդ։ Մի օքի ասեց ամեն։ Էդ էլ է հերիք։ Ու շատերն էլ գիտեք ինչ են ասում, ասում են քրիստոնեության պատճառով մենք այս օրը ընկանք։ Սիրելիներ, այդպես էլ ճշմարիտ քրիստոնյա չդառնալու պատճառով այս օրը ընկանք։ Որպես պատմության մարդ, ուսումնասիրած մարդ, ես կասեմ, եթե հանկարծ քրիստոնեությունը մենք չընդունեինք, սա փաստեր են։ Հազարավոր գրքեր։ Եթե մենք քրիստոնեությունը չընդունեինք, ու նույնիսկ երկրի թագավորի կողմից եկավ հրահանգ, որ անպայման տարերը ստեղծեն, որովհետև ձուլման վտանգ կա, որովհետև մենք շատ նման ենք եղել կողքի ցեղերին, ազգերին։ Մեզ այնքան է միաբանել մշակույթը, մեր կողքի ազգերը, գնացեք ուսումնասիրեք, պատմության գրքեր կարդացեք, տեսեք, այսօր իմ անունը Մուստաֆա կլիներ, քո անունն էլ Ահմեդ կլիներ, եթե մենք քրիստոնյա դարձած չլինեինք։ Այո, ծիծաղում ենք, բայց տեսեք քրմերը ինչ են ասում։ Ու չեք պատկերացնում, Սյունիքում, ուշադիր լսեք որտեղ, կոչեր են անում, որ գնան նավասարդ տոնեն ու հայկին էլ հրճակեն, ամենայն հայոց աստված։ Ուր ենք ասես, ժողովուրդ։ Հայկը մեր նահապետն է, հայկի դեմ բան չունեմ։ Սիրում եմ մեր պատմությունն էլ, բայց ի՞նչ ա նշանակում կենթանի աստծուց շեղվել, ողջ աստծուց շեղվել, երկնքի ու երկրի արարչից շեղվել, որ գտել էինք, համարվեցինք լուսավորվածներ, հիմա շեղվում ենք, գնում ենք որտեղ։ Սյունիքում աղոթում ենք, որ ով պահի Սյունիքը։ Ով կարա պահի Սյունիքը։ Եթե մեր Տերը չպահի, զուր կպահեն պահապանները։ Աստված պահի մեր բանակն էլ ընդդեղ։ Էդ ում անունը տանք, որ ում անունը կանչենք։ Էդ ում անվան համարա գրված, որով կանչի տիրոջ անունը կփրկվի։ Ում անուննա։ Միայն Հիսուս անունը։ Տրանդես։ Կարդում եմ բառացի, ինչպես դրնդեզը դարձավ տրնդես։ Դրնդես ա եղել։ Այս եկեղեցական տոնի արմատները տանում են դեպի նախաքրիստոնեական անցյալ, երբ մեր նախնիները դեռ կրապաշտ էին ու կրակապաշտ։ Եվ այն ժամանակ այդ տոնը կոչվում էր դրնդես, ինչը հայերեն բառացիորեն նշանակում է խոտի դես վառել, տիր չաստո պատվին։ Այդ չաստոն ես եմ ավելացնում, տենց գրած չի։ Տիրի պատվին։ Երբ Հայաստանը 301 թվին ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն, տոնի անվանումը փոխվեց եւ դրնդեզը դարձավ տրնդես, հայերեն տեր բառից։ Ահա, բառախաղը, որ մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ, չլինի մեկը ձեզանից, որ ձեր երեխաներին, ձեր հարսին, տղային կրակի մեջով անցկացնի, անիծյալ են։ Տանում են ինչի համար, որ մաքրվի, սրբվի, ինչ լինի։ Բավարար չի մեզ Քրիստոսի արյունը, այդ միակ պատարակը, ճշմարտագույն պատարակը, որ մաքուր ու անբից արեց մեզ։ Մի հատ էլ հիմա կրակով պետք է անցնենք, որ սրբանանք։ Հիմա ուզում եմ մի հատ նկար ստեղ հայոց պատմության դասագրքից, ես ավելի հինն էի փնտրում, չգտա տենց էլ, մի քիչ նոր է, եւ ուզում եմ կարդամ հայոց պատմության դասագրքից։ Այսպես է սկսվում Հայաստանի քրիստոնեությունը, սակայն շատ ժամանակ անցավ, մինչև որ այն թափանցեց ժողովրդի բոլոր խավերի մեջ։ Հեթանոսությունը մեծ դժվարությամբ է իր տեղը զիջում թե բուն ժողովրդի միջավայրում եւ թե նախարարության ու արքունիքի մեջ։ Հետագայում էլ ժողովրդի մեջ պահպանվում են հեթանոսական որոշ ծեսեր ու սովորույթներ, որոնց մի մասը քրիստոնեական եկեղեցին ընդունում է,
Մինչև օրս էլ կատարվում է մատաղը կենթանիների զոհաբերությունը, որ գալիս է հեթանոսական ժամանակներից։ Ստեղ գրված էր Վարդավառը, Տրնդեզը, տենց էլ չգիտա այդ գիրքը, բայց որ գտնեմ, տարածեմ։ Անգիր սովորել եմ։ Ինչ ասա, եթե նույնիսկ աշակերտներին ա սովորեցվում, որ այս տոները քրիստոնեության հետ բացարձակ աղերս չունեն, ընդհանրապես կապ չունեն։ Ինչ ենք մենք ուզում փոխանցենք մեր երեխաներին։ Սիրելներ, այս ամեն ինչ, ինչ որ ասում եմ, մենք դեմ չենք եկեղեցիներին, մենք դեմ ենք այս ամեն ինչին, որ քրիստոնեացվում ա, դառնում է այդ ֆեյք ինչ որ մի բան, կեղծ։ Մի անգամ փոքր երեխա էի, նոր մագնիտաֆոններ սկսեցին գալ, ով ա հիշում մագնիտաֆոն բառը, երևի տարիներ չէի լսել, չէ՞, մագնիտաֆոն։ Պապաս մագնիտաֆոն առավ, ու ես այնքան էի ուրախացել, չեք պատկերացնում, ու ինչ մագնիտաֆոն էր ամբողջ դասարանում պարծեցա, ասեցի մենք Panasonic ունենք, ով գիտի, որ Panasonic-ը լավ տենց ֆիրմա էր, բան, Panasonic մինչև հիմա է լավնա, պարծեցա, պարծեցա, մինչև որ մի դասարանցի շատ ուշադիր ու բծախնդիր եկավ, նայեց մագնիտաֆոնին, ասեց Panasonic, W-ն էի տեղը, Panasonic, գիտեք ինչ եղավ, Panasonic վեցավ հետո, մի ամիս հետո էլ չէր աշխատում, որովհետև կեղծ էր, ֆեյք էր, Panasonic չէր, Panasonic էր, ընենց էր, որ չէ էր նկատես, W-ն էի տեղ, շատ նման են իրար, Adibas, ով Adibas հակել, մենք դեմ ենք այն ամեն ինչին, ինչ որ հակաստված ա, եթե հակաստված ա, ուրեմն հակամարդել ա, հակազգային էլ ա, տիարն ընդառաջ, ժողովուրդ, մենք եկեղեցու հետ միասին, հայ առաքելական եկեղեցու հետ միասին, տիրոջը սպասում ենք, տիրոջն ընդառաջ գնալ, մենք ինչ ենք եկել ստեղ, զորանում ենք, քարոզ ենք լսում, փառաբանում ենք տիրոջը, միգուցե հիմա էլ գա, ամեն օր տիարն ընդառաջ ա մեր մոտ, ամեն օր տիրոջն ընդառաջ ենք, ով ա սպասում տիրոջը, Փառք Հիսուսին, լտեսեք, բազմազար մարդ, ինտերնետով էլ, բոլորը ձեռք բարձրացրեցին, բոլորը սպասում ենք, բայց ինչ կապ ունի տիարն ընդառաջը հեթանոսական կրակի հետ, որ ես թռնես վրայով, Հիսուսը, որ եկավ կրակից թռնել կմնա, Հիսուսը, որ եկավ, կարող ասես պապանձվես, չնայած ես հավատում եմ, որ կսկսես փառաբանել, ոչ թե կրակի վրա, Հիսուսն եկավ, ինչ կապ ունի ընդհանրապես, բացատրեք, կամ ինչ կապ ունի Վարդավառը Քրիստոսի այլակերպության հետ, ջուրը ցպնեցիր, սենց կրուշկով, օջ առաջ ջուրը սենց լցվեց գլխիդ, այլակերպվեցար, Աստղիկ, ով ա ճանաչում Աստղիկին, հարևան չէ, հին դիցաբանության Աստղիկ չաստվածուն, ժողովուրդ, իրա տոնն ա եղել, ու որ կարդացի առաջին անգամ, երեխա էի, ասի ես ինչ էր ա լինում, Աստղիկ չաստվածուին ուզում էր լողանար, ստիպված եմ ասում, գոնե իմանանք ինչ օր ա այսօր, Վահագն չաստվածն էլ, այդ չերը իմ կողմից ա, էդի սեփականը շնորված ա, չաստվածներ սենց ուզում էր ծիկաներ, տեսներ, թե Աստղիկ չաստվածուին ոնց ա լողանում, դե Աստղիկն էլ սենց փրփրացրել ջրերը, չգիտեմ ինչ արեց, որ Վահագնը չտեսնի, էս այս տոնը, ինչ կապ ունի քրիստոնեության հետ այս շնության երևույթը, ու մենք էլ սենց ջուրը, ինչի ուրիշ օր չես ջրվում, 365 օր ունի տարին, ամեն օր մաման թող մետ կրուշկով ջուր շփի վրա, ով որ լավ չի զարթնում, չէ, գնաց, թող ամեն օր տանի, բայց մի կապի քրիստոնեության հետ, ծիծաղում ենք, չենք վախենում, որ այս ռեգրեսը, այս ապաճումը, սենց ասեմ, որ թեր զարգացումը հետ են գնում, չգիտեմ որ դարեր, ունենց են պրոպագանդա անում, մեր հայկը, համաստեղություն, ինքը պետքա պաշտպանի մեզ, ինչեր են գնում ժողովուրդ, ինչեր են, ու հետևորդներն են շատ, ու կամաց-կամաց տարածվում են, չենք վախենում մեր գլխին ինչ գա ժողովուրդ, արդեն լիքը եկել ա,
Հիմա անձնական էլ մտածի քո կյանքի մեջ, հիմա սա համազգային բան է, բայց անձնական էլ մի հատ մտածի քո կյանքում ինչ կա, որ ռեգրես ես ապրում, գնում ես էլի հին բաներին, ինչ չաստվածներ ես արտնասնում քո կյանքի մեջ. Հիսուսն է միակ կենդանի աստվածը, ժողովուրդ. Ինչն էր հետաքրքիր, բանակիս ընկերոջ հետ էի խոսում 2-3 օր առաջ ու հարց տվեցի. Ասեցի, ոնց էր ընդհանրապես, ասում է, չես պատկերացնում, Աստուծ էինք խոսում, տնային եկեղեցի էր, ասում է, բոլորս Հիսուս էինք կանչում, բոլորս Փառք Աստուն էինք ասում, երբ որ ռումբը մի քիչ այն կողմ էր ընկնում, այդ որ միջ Աստվածը կարողանար այնտեղ պաշտպաներ, Արամազդ գոռար, Վահագն գոռար, ինչ գոռար, գիտեք ինչ են գոռացել, Հիսուս են գոռացել, ուրիշ անուն չի եղել, որ գոռան, ու ինչքան հրաշքներ է եղել. Մի զինվոր պատմեց, ասում է, հրթիրը գալիս էր, տեսա, ասեցի, Հիսուս, ուրիշ անուն չկար, բան չկար, գոնե մանկուց ստեղ ցանված ա եղել, ասել է, Հիսուս, ասում է, ուղությունը փոխեց, հրթիրը ուղությունը փոխեց, ժողովուրդ, ուրիշ անուն չկա էս երկրի վրա. Վերջերս դիտեցի մի տեսանյութ, որ ոնց է Հայաստանի բժիշկներից մեկը, աշխարհիկ, ժողովուրդ, աշխարհիկ բժիշկներից մեկը, անիստեզիոլոգ, ինքն է կլինիկական մահ տարել, գնացեք YouTube-ում կա, նայեք, տեսեք, ում տեսավ այդ մարդը, որ կյանքում չէր տեսել, կլինիկական մահ տարավ, ում տեսավ, ասում է, տեսա Քրիստոսին ու այդ պահին լացում է ինքը, ժողովուրդ, այնպես մարդա, որ կյանքում չես մտածի, որ լացող է, այն քո իմացած սպինդ բժիշկներից մեկն է, ասում է, տեսա իրան, ու ես հասկացա ինչա կատարվում, հաստորեն մահ չկա, դա տեղափոխություն է. Մուսուլմանները, որ կլինիկական մահ են տանում, ում են տեսնում, ոչ մեկին չեն տեսնում, տիրոջն են տեսնում, Հիսուսին են տեսնում, ժողովուրդ. Վերջերս մի ասեցին Աստուծառը, արդեն Աստուծառը, 3.5 ժամ մեռած է եղել, ընկերացա իր այդ Լիբանանում էր գտնվում, 3.5 ժամ, ասում է, դուրս եկա մարմնիցս, հետո վերջնել ասեմ, ոնց եկա, ասում է, եկա ոնց որ ձեռնոց հակնե իմ մարմնի մեջ, մատներս մատների մեջ, ոտքերս ոտքերի մեջ, դուք պատկերացնում եք, իրա պապայի առաջ, մահացել է 3.5 ժամ, ում ա տեսել, չի էլ ճանաչել Հիսուսին, աթեիզմի ժամանակն եղել կոմունիստների, ասում է, սպիտակ մեկներ շատ բարի էր, ասում է, կողքից չէի ուզում գնայի, հետո է արդեն, ասում է, տեսա տներ, որ սարկված ա, պատրաստված ա, այդ որտեղ ա գրած, որ տներ ա պատրաստվում, ես ինչ գիրք ա, ժողովուրդ, Աստվածաշունչ է, այստեղ ա գրած, ուրիշ գրքերի մեջ չկա, այստեղ ա գրած Քրիստոսի մասին, ինքն անդեղ սպասում ես, ուրիշ ոչ մեկ, ժողովուրդ, այդ ոնց ա բուդիստը մահանում ա, բուդային չի տեսնում, չկա, որտեղից տեսնի, բայց Հիսուսը կա, Հիսուսը լույսի կերպարանքով բանտերն էլ ա մտնում մուսուլմաների մոտ. Այդ որ մի չասո անունը կկանչենք, որ վկայություն լսեցին, ոնց որ մաման չի թույլատրված չի եղել վերակենդանացման բաժնի ապակուց այն կողմ, ասել է, Հիսուս ջան, խնդրում եմ, ողորմի երեխիս, հանի ես վիճակից, մահամերձ վիճակում, անգիտակից, կոմայի մեջ, ասում եմ, մի լույս եկավ, Հիսուս ա կանչել, մի լույս եկավ, մտավ ձեռքը դրեց երեխայիս վրա, դուրս եկավ, երեխան կոմայից դուրս ա եկել. Այս հրաշքները ոնց, ես ինչ անենք այս հրաշքների հետ, ուստեղ կարան կանգնենք ու հավիտյան խոսենք այս հրաշքների հետ, ոնց տեսիլքով ինձ հայտնվեց, երբ որ ցույց տվեց իմ ընտանիքի անդամին, որ հիվանդ էր ու բժշկվեց մամաս, երկու ձեռքերի վրա մի օր տեսիլքով սենց տեսա, այն որ առավոտյան այդ պահնա ու տեսա մամաս հիվանդ ու առողջ կատարյալ, աջ ձեռքի մեջ առողջ ու հիվանդ, սենց զում եղավ, սենց տեսա, որ մամաս շատ վատ վիճակի մեջ ա, հաջորդ անգամ տեսա, մյուս ձեռքի մեջ արդեն լրիվ առույգ, կատարյալ սենց, լավ վիճակով, ու սենց հարց եմ տալիս, ասում եմ, ես ինչ ա, ասում ա, սա քո մայրն ա, առանց ինձ, և սա քո մայրն ա իմ հետ միասին, ու մամաս բժշկվեց, ուր ա իմա, գիտեք, ստեղ չի, Սյունիք ա գնացել ավետարան քարոզելու, ըստ բժիշկների մեռած պետք ա լիներ, այդ որ չէ Աստվածը փրկեց. Սիրելիներ, մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, ու սա նաև հայտարարությունը. Մենք ավետարանի լույսն ունենք.
Բայց սա բավարար չի, որ մենք միայն մենք ունենանք, ովքեր որ եկեղեցում են։ Մեր ազգը կարիք ունի, ամբողջ Հայաստանը կարիք ունի, որ մենք նրանց հասնենք։ Ու բացի դրանից ազգերը կարիք ունեն, ու ես ու դու հասնենք, ես եղել եմ ազգերի մեջ։ Ես Աստվածաշնչում գրված մի ազգի եմ քարոզել, որ կոչվում է քաղդեացի։ Ես քարոզել եմ մեկին, որը որ չեմ էլ իմացել, որ այլակրոնը լրիվ, գիտեի մերոնցից է, ուղղակի արաբերեն է խոսում։ Հետո պարզվեց այլակրոնը, հետո իմացա, որ այլակրոնը ապշել է ոնց ինքը աչքերն արցունքով, բոլոր ընտանիքի անդամներով կապվողներից էին, են որ կապում են, հիջաբներ են կապում, իրանցից էր խիստ կրոնական ընտանիք, հետո իմացա, որ մուսուլման է։ Դուք պատկերացնու՞մ եք։ Ժողովուրդ, մենք պետք է լույսը տարածողներ լինենք։ Կան մարդիկ ձեր մեջ, ովքեր որ սենց իրանց ներսում կոչ ունեն, սենց կանչ ունեն, որ հասնեն ազգերին, լեզուներ սովորեն, կան այդպիսի մարդիկ։ Տեսեք ինչքան ձերքեր, երեք նամակներ ստացա։ Դուք ինձ Instagram-ով գրեք, մենք ձեզ հետ կկապնվենք, որ դու գաք սովորեք լեզու, երիտասարդների մասին խոսքը, ովքեր որ կարողանում են լեզուներ սովորեն։ Ժողովուրդ, երկնքի տակ, տեսեք ինչ խոսք է։ Գործ կառակելոց 4:12-ն եմ կարդում։ Եվ ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա։ Ինչա ասում Աստու խոսքը, չկա փրկություն, որովհետև երկնքի տակ չկա մարդկանց տրված ուրիշ անուն, որով մենք կարող ենք փրկվել։ Միայն Հիսուս անունը։ Սիրելիներ, եթե մենք Հիսուս անունը չտանենք, իրանք ուրիշ անունով գալու են։ Հասկացաք ինչի մասին է խոսքը։ Եթե մենք ավետարանը չքարոզենք, իրանք ուրիշ բան կանեն։ Ոչ մի բան վակում չի մնա, բացտեղ չի մնա, դա մենք պետք է լցնենք, դա Քրիստոսի լույսը պետք է լցնի։ Հետս համաձայնես թե չէ։ Փառք Տիրոջը։ Կողոսացիս 2:6-8 համարներ եկեք միասին կարդանք։ Ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցինք, նրանում գնացեք։ Արմատացած ամեն խոսքին ուշադրություն դարձեք, ինչքան կարևոր է շեշտվում։ Եվ նրանում շինված, եւ հավատքում հաստատված, ինչպես որ սովորեցիք, աճելով նրանում գոհությունով։ Զգույշ կացեք մեկը ձեզ չհապշտակի փիլիսոփայությունով եւ դատարկ խաբեբայությունով, մարդկանց ավանդության պես, աշխարհի սկզբունքների պրինցիպների եւ ոչ թե Քրիստոսի պես։ Ինչ ասում Տերը, ասում է, զգուշ կացեք, որ մեկը ձեզ խաբեբայությունով, փիլիսոփայությունով չհապշտակի, ավանդությունով չհապշտակի։ Ժողովուրդ, ավանդությունը կարա նաև մի հիմար սովորություն լինի, ու դա ասես, դե էսի թող սենց գնա, ու սովորածես գնա։ Լավ ավանդույթներ կան, դեմ չեմ, այն ինչ որ աստվածային են։ Այստեղ էլ այդ ավանդույթ բառը ուսումնասիրում է, լիքը լավ ավանդույթներ կա, որ երեխաներին տանում են, օրինակ, ըստ ավանդույթի, Հիսուսին տարան օրհնեցին տաճարում, լավ ավանդույթ էր, աստվածային, Աստծո պատվիրանի համեմատ, բայց այնպիսի ավանդույթներ կան, որ մեր պապերից մենք ժառանգել ենք, ժողովուրդ, դա մեզ կործանման է տարել, մենք պարծենում ենք մեր անցյալով, բայց մեր անցյալից մնացել է մի փոքր Հայաստան, 300,000-ից մնացել է 30-ը, էլի շարունակենք պարծենալ։ Ժողովուրդ, քրիստոնեությունը խավար չի կարող լինել։ Կիսա քրիստոնեությունն է խավար, որ չենք ճանաչում։ Հա, քրիստոնյա ենք իբր թե, անունով։ Սա վտանգավոր է։ Ոնց կարանք մենք քրիստոնյա լինելով այս վիճակի մեջ լինենք, վատ վիճակի, եթե քրիստոնություն ասում է կյանքդ նվիրի, ընկերոջդ սիրի քո անձի պես, օրհնի քո երկիրը, որտեղ որ Աստված քեզ տվել է ժառանգություն, մի խափի, մի գողացի, մի թալանի, այս ամեն ինչ անելով ի՞նչ եք կարծում, պետք է ծաղկեր Հայաստանը, թե՞ չէ։ Իհարկե հա, բայց ի՞նչն է եղել։ Ոչ մի բան չի եղել։ Եթե եղելան շատ սակավ, դրա համար մենք բոլոր եկեղեցիներով պետք է կանգնենք հանունս ամեն ինչի։ Ու ամեն բան պետք է անենք, ու մենք, տեսեք, պատմական մի հատ բան հիշեցի։ Երկու քրիստոնյա պետություն, մեծամասշտաբ բան եմ ասում, Հայաստան, Բյուզանդիա, իրար հետ այնքան կռվեցին, արաբներ եկան գրավեցին, հետո էլ թուրքերը։ Սա պատմությունն է։ Թող երկու եկեղեցի այնքան կռվեն, ինչ որ հեթանոսություն գա անցնի։
Ժողովուրդ, մենք կանչված չենք որևէ եկեղեցիներով իրար հետ պատերազմ մղենք։ Մեր պատերազմը արյունի, մարմնի դեմ չէ։ Այլ դիվային իշխանությունների։ Իշխանություն, որ ասում եմ, ժողովուրդ, մտածեք, Աստու խոսքն եմ ասում։ Դիվական կառույցների մասին է խոսքը։ Աստու խոսքից բառացի եմ ասում։ Դաժե այնտեղ պետություն է, գրած դիվային, դիվական։ Հայաստանի Հանրապետության մասին չի, ոչ մի պետության մասին չի։ Եզեկել 22, 23, 29 մինչև։ Եզեկել 22, 23-ից 29-ը։ Եվ տիրոջ խոսքի եղավ ինձ ասելով. Մարդու որդի, ասիր նրան, դու մի երկիր ես, որ չի մաքրվել։ Անձրև չի ստացել բարկության օրը։ Նրա մարգարեների դավաճանությունը կա նրա մեջ։ Մռնչող, ավար հափշտակող առյուծի պես հոգի են ուտում, գանձեր ու պատվական բաներ են առնում, նրա որբևայրիներին շատացնում են նրանում, նրա քահանաները բռնաբարում են իմ օրենքը, և իմ սրբությունները պղծեցին, սուրբի և պիղծի մեջ տարբերություն չդրեցին։ Ասա սուրբի և պիղծի մեջ շատ մեծ տարբերություն կա։ Եվ անմաքուրի ու մաքուրի մեջ ջոկություն չսովորեցրին, և իմ շապատները ծածկեցին իրենց աչքերը, և ես պղծվեցի նրանց մեջ։ Նրա իշխանները նրա միջում գայլերի պես ավար են հափշտակում, արյուն թափելու, հոգիներ կորցնելու համար, որպեսզի ագահությամբ քաշեն։ Եվ նրա մարգարեները նրանց համար ցեղ են ծեփում, ունային տեսիլքներ տեսնելով, և նրանց համար սուտ հմայելով, ասելով, թե այսպես է ասում Տերը, բայց Տերը չի խոսել։ Երկրի ժողովուրդը զրկանքներ է, որ գործում է, հափշտակություններ և որ անում է, և խեղճին ու աղկատին հարստարում ու օտարականին զրկում անիրավությամբ։ Սա հակաքրիստոնեությունն է, այն ինչ որ մեր ազգում տեսել ենք։ Սա պետք է վերանար, ինչ որ Աստված պատվիրում է, որբին, խեղճին, զրկել, թալանել, կողոպտել, պատմություն կնացեք, կարդացեք։ Ու հետաքրքիր է, անկեղծ գրած այնտեղ։ Առաջին Տիմոթեոս 4:7-ը, սա Աստված է պատվիրում, որ մենք իմանանք ու ազատ լինենք։ Առաջին Տիմոթեոս 4:7-ը, և պիղծ ու պառավական առասպելներից ետկած։ Պիղծ ու պառավական հին առասպելներից, որ արդեն փտել են, այդ փտած բաներից ետկած։ Տերն ասում է, ամեն բան նոր եմ անում։ Եկեք լույսի մեջ, եկեք ամեն օր լուսավորվենք, ասում է արդարի ճանապարհը։ Ահա քրիստոնյայի ճանապարհը, սա է, արդարի ճանապարհը, օրեցօր ինչ պետք է լինի, լուսավորվի, մինչև որ պայծառ արեգակի պես, կեսորվային կիզիչ արևի պես դառնա։ Սա է քրիստոնեությունը, ժողովուրդ, փառքից փառք, օրտնությունից օրտնություն։ Մեկը ընկածը պիտի բարձրանա, մեկը ստախոս ազատվի այդ ստի դևից, գողության դևից, ինչ կլինի, կծաղկենք, ուզենք, չուզենք կծաղկենք։ Տեսեք ինչ ա գրած, 2 Կորինթացիս 6:14-16-ը, անավատների հետ այլախառն լծակից մի լինեք, չկա որ լուծ, որ մեզ միաբանի այլախառնության, այդ հեթանոսության հետ, որովհետև ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրենության հետ, և ինչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ, ով ա տեսել լուսա խավար, լույսի մեջ խավար կա, ով գիտի են կատակը, որ ասում է խավարը գնում է Աստծո մոտ լույսից բողոքելու։ Ասում ես լույսը անընդհատ տանջում է ինձ։ Աստված ասում է խավար տենց բանա եղել։ Է լույսին, ճիշտ է, լույսին հարցում է տենց դու տանջում ես խավարին։ Լույսներ ասում է ինչ խավար։ Չգիտի, լույս խավարի հետ կապ չունի։ Եվ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, ինչ միաբանություն ունի Քրիստոսը հեթանոսության հետ, բազմաստվածության հետ, կուրքերի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անավատի հետ, կամ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, որովհետև դուք կենթանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասեց, թե նրանցում կբնակվեմ, որտեղ, ասաստեղ, քեզ ցույց տուր, ինձ մի ցույց տուր, քո մեջ ա բնակվում, և նրանցում ման կգամ, և նրանց Աստված կլինեմ, և նրանք ինձ ժողովուրդ։ Ահա թե ում ժողովուրդն է, իրական Աստվածը, երկնքի ու երկրի արարիչը, Տերը, ինչքան մեծ պատիվ ունենք։ Սիրելներ, կասես ես ամեն ինչ ինչ կապ ունի։
սրանք չենք արել, որ մեր գլխին ինչ ասես եկելա։ Ու դրանց մանր մունր բաներն էլ ձեր կյանքի մեջ, անձնական ձեր կյանքի մեջ արել ես ու տենց էլ նորմալ չես ապաշխարել, եթե կյանքիդ մեջ դեռ բաներ կա։ Այսօր մի օր է, որ Աստված ուզում է ոչ թե միայն համազգային այդ կուրքերն ու հեթանոսությունը քանդվի Հայաստանի մեջ, այլ քո ներսում էլ։ Կարող ենք ոտքի կանգնել։ Մենք աղոթելու ենք, երկրպագելու ենք։ Գիտեք, երկերի մեջ կա զորություն, Աստված է դնում իր խոսքով, իր օծությունով, իր հոգով։ Այդ ժամանակ խնդրում եմ սիրտը թող մսեղեն լինի, թույլ տուր, որ Աստված գործի, թույլ տուր Աստված աչքերդ բացի, սիրելի հայազգ, Աստված աչքերդ բացի, ի վերջո ազգովի ազատ լինենք ամեն այն պիղծ ծեսերից ու սովորություններից, համա եկեղեցական հզոր արտնություն լինի, կապչունի եկեղեցու անունն ինչ է, կարևոր Աստծո եկեղեցին լինի ու արտնություն լինի այնտեղ։ Մենք բոլորս իրար այդ աղոթքու աղաղակ ենք անում առ Աստված, որ եկեղեցիները արթնանան եւ մեր ազգը արթնանա, փոխվի ի վերջո։ Այդ մնացորդն էլ մեր մեջի վերանա, այն ինչ որ ստից ու չարից է։ Ու այն ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոսի մեջ է, գա ու ազատ արձակի։ Դու գիտեք, որ Քրիստոսն ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Մի այլակրոն իր աղոթավայրում, ոչ քրիստոնեական, հանկարծ ձայն է լսում. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ամբողջ իր կրոնի գիրքը կարդումը չի գտնում այդ նախադասությունը, ասում Աստված խոսած այդպես։ Հետո պատահական մի քրիստոնեական խանութի մոտ կանգնում է, կարծեմ բենզալցակայանի մոտ, պատին նայում է, տեսնում է գրածա, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ասում ես խոսքն եմ լսել իմ աղոթավայրում։ Ես ի՞նչ ա։ Այդ տղային հարցում ասի, ասում է, ես ի՞նչ ա այս խոսքը։ Ասում Աստվածաշնչյան խոսքն է, Հովհանեսի ավետարան։ Հիսուս Քրիստոսն ասում, ասում է, Հիսուսն է խոսած հետս։ Ու դառնում է քրիստոնյա։ Օ՜, եթե վկայությունները պատմենք։ Ես հիմա ուզում եմ սիրտդ բաց արած։ Կարող է անցյալում ա եղել, կարող է ապագայում սատանան ուզենա ինչ-որ իր պիղծ ծրագրով գլխիդ բան գցի, որ գլխիդ վատ բան գա։ Կխնդրեմ, հիմա մի երկ կվերցնենք մենք, այդ երկը քեզ ուղերձ ա նույնիսկ, որ ասում ա, ոչ ոքի մի մեղադրիր, սեփական անձիդ մեղադրիր, քո մեջ սխալը փնտրիր, գտիր, ինչ էլ լինի, ու կտեսնես, Աստծո լույսը կծագի քեզանում ու կյանքդ կփոխվի։ Ամեն։ Պատրաստ ենք երկրպագելու Տիրոջը։ Ամեն։ Եթե դժվարության հանդիպես, կամ թե մարդ կանցից արամարվես, ինչքան էլ ծանր վիճակ լինի, երբեք ոչ ոքի մի մեղադրիր, եթե ծաղիկները թարամեն և տերևները ծառից թափվեն, իսկ սրտումդ կրա կհանգչի, երբեք ոչ ոքի մի մեղադրիր, եթե ծաղիկները թարամեն և տերևները ծառից թափվեն, իսկ սրտումդ կրա կհանգչի, երբեք ոչ ոքի մի մեղադրիր, թե արևը քեզ չպայլի և կյանքի տորերը խավարի, և զգաս սառնություն սրտիդ մեջ, մի մեղադրիր ոչ ոքի երբեք, թե ճամփի ծաղիկներ չլինեն, այլ միայն սուր քարեր հանդիպեն,
իմ եղբայր այս խոսքը դու հիշիր, երբեք ոչ ոքի մի մեղադրիր, թե ճամպի ծաղիքներ չլիներ, այլ մի այս սուրքարեր հանդիպեր, իմ եղբայր այս խոսքը դու հիշիր, երբեք ոչ ոքի մի մեղադրիր. Եթե դու մենակ ես ու լգված, ինչպես ծովում նավը ճաղճաղված, էլ պիտանի չես ոչ մի բանի, դարձյալ ոչ ոքի մի մեղադրիր. Թե աչկերից հթոր դանց ծուղ թավի, ուրախության հույսը կտելվի, այս խոսքերը դու սրտիդ մեջ դիր, երբեք ոչ ոքի մի մեղադրիր. Թե աչկերից հթոր դարձուկ թավի, ուրախության հույսը կտրվի, այս խոսքերը դու սրտիդ մեջ դիր, երբեք ոչ ոքի մի մեղադրիր. Հարասատ ընկերը և հանկարծ դրժիր երդումը, քեզ մոռանա և սերը փոխի, նրան էլ դարձյալ մի մեղադրիր. Որովհետև Հիսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը, հայացքը միայն նրան ուղիր, և նրան մանել դուներիր. Որով հետև Հիսուս Քրիստոսը ներում է բոլորիս մեղքերը, հայացքըդ միայն նրան ուղիր, և նրան ման դուներիր. Թե ուզում ես երջանիք լինել, և մարդկանց օրինակ ծառայել, այդ դեպքում պետք է այսպես անես, ամենից առաջ քեզ մեղադրես. Քանզի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքը իր վրա վերցնելով, խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց. Քանզի Հիսուսը մեզ սիրելով, մեր մեղքը իր վրա վերցնելով, խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց. Հիսուս, շնորհակալ ենք. Խաչի վրա մեզ համար նա զոհվեց, ինձ ու քեզ թողություն պարգևեց. Տեր Հիսուս, քո հոգու ներգործությունն եմ խնդրում ամեն եղբորս կրոջս համար. Տեր Աստված, միայն դու կարող ես այնպես անել, որ Տեր, մենք օրհնված լինենք քո լույսից, հենց հիմա քո լույսն ենք հրճակում ամեն եղբոր քրոջ կյանքի մեջ, ուր որ խավար կա. Մենք հրճակում ենք, որ դու լուսավոր ես նրանց ներաշխարը, նրանց միտքը նորոգ ես Տեր, բացես մեր միտքը, որ հասկանանք որտեղ ենք սահել, որտեղից է սկսվել մեր անկումը, թե անձնական Տեր իմ Աստված, թե մեր ազգի մեջ, մեր պետության մեջ Տեր, աղոտք ենք բարձրացնում դեպի քեզ Տեր, ով աղոտքներ լսող Աստված Հիսուս, միայն դու կարող ես ողորմել, հանել մեզ ես վիճակից,
օրհնել, լուսավորել, զորացնել այն մարդկանց, ովքեր որ հիաստափված նույնիսկ ուզում են ինքնասպանություն գործել, նրանց կյանքի հոգին փչել, որովհետև դու ես կյանքը, քեզնից բացի ուրիշ կյանք չկա, դու ես մեզ շունչ տվողը, դու ես մեր երակները մեր մարմնի մեջ դնողը, հենց Աստծո սուրբ ու քաղցր ներկայության մեջ հիմա զորավոր անբուժելի հիվանդության բժշկություններ են տեղի ունենում, այդ հիվանդությունը միայն մարմնական չի, դա շնչավոր է, նաև դա հոգևոր է, մարդիկ բռնված են տարբեր տեսակի կուրքերով, նախանձով, ատելությունով, հենց հիմա թող ընկնի նախանձի կուրքը, ատելության կուրքը, Հիսուսի անունով, էգոիզմը, ո Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, թող քանդված լինի իրար տակ փորելու արմատը, արմատախիլ լինի մեր ազգի մեջից, մեր ամեն մեկի մեջից, եկեղեցիներում կա ճշմարիտ աստվածապաշտությունը, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Բարք ես Տեր, ո Արեքաստե մենտորի արա մեշտեք է դորա մասանդա, Հիսուսն ասում է Մարկոս ավետարանի միջոցով 7-րդ գլուխ 6-ից 9-ը 13-ն էլ, նա էլ պատասխանեց եւ ասեց նրան, թե Եսայան լավ մարգարեացավ ձեզ կեղծավորներիդ վրա, ինչպես գրված է, այս ժողովուրդը շրթունքներով է պատվում ինձ, իսկ նրանց սիրտը ինձից հեռացած ջոկված է, եւ զուրտեղն են պաշտում ինձ սովորեցնելով այնպիսի վարդապետություններ, որ մարդկանց պատվերներ են, որովհետեւ Աստծո պատվիրանը թողած պահում եք մարդկանց ավանդությունը, անոթների ու ամանների լվացմունքներ սրանց նմանել շատ ուրիշ բաներ եք անում, եւ նրանց ասեց, լավ եք անարգում Աստծո պատվիրանը, որ ձեր ավանդությունը պինդ պահեք, Աստծո խոսքն անարգում եք 13-ը, եւ ձեր ավանդությունով, որ ավանդեցիք, Աստծո խոսքն անարգում եք ձեր ավանդությունով, որ ավանդեցիք, եւ սրա նման շատ ուրիշ բաներ եք անում, սիրելներ, եկեք Աստծո հետ մտերիմ լինենք, ու չթողնենք, որ որևէ ուրիշ բան գամտնի, օտար կրակ գամտնի մեր կյանքի մեջ, ոնպես խառնի իրար, որ Աստված այդեղ անելիք չունենա, մենք պաստում պետք է կանչենք, մեր ներսը պետք է Աստծո սուրբ տաճարը լինի, ամեն, ես հավատում եմ դեռ Աստծո զորությունը գործում է ու շարունակվում է, այս ծառայության ժամանակ չգնանք, հիմա եւս մի երկը վերցնենք, մանավանդ առաջին անգամ եկած մարդկանց համար ասա, ու այն մարդկանց համար, ովքեր որ Տիրոջից հեռացել էին, կան մարդիկ, որ իրենց ներսում զգում են, որ իրենք են հեռացել, Տերը չի հեռան, Տերը երբեք չի հեռանում մեզանից, այդ մենք ենք, որ հեռանում ենք, համաձայնեք թե չէ, Աստված չի լքում, ասում է, նույնիսկ հայրդ ու մայրդ էլ լքեն, ես երբեք ձեզ չեմ լքի, եկեք հենց հիմա վերցնենք այդ երգը, ու դու համարի, որ հենց հիմա Սուրբ Հոգին քեզ հետ վիրահատություն անում, որ Հիսուսը նորից քեզ իր գիրկն առնում, դու էլ իրան ես գրկում, ամեն, թող քո կյանքում աղբյուր բացվի, ամեն, Փառք Տիրոջը, Thank you.
աչկերս բացվեցի, տեսա Հիսուսի ժպիտը դեմքին, կորած կարներ տանում իր ուսի, ձերքիցս բռնած անապատն անցանք, ներեց Հիսուսը չարություն հանցանք, արցունքն աչկերիս ոտքերին փարված, կոչեցի լացով Հիսուսի Աստված, աղ բյուր բացվեց, ջուրը խմեցի, կյանքը ստացա, աչքերս բացվեցի, տեսա Հիսուսին ժպիտը դեմքին, կորած կարներ տանում իր ուսի, Հիսուսներ գնում ես էլ ետևից, նա ինձ փրկել է ճանապարով, ու ինձ գում էի հարուստ ապահով, աղբյուր բացվեց, ջուրը խմեցի, կյանքը ստացա, աչքերս բացվեցի, տեսա Հիսուսի ժպիտը դեմքին, կորած կարներ տանում իր ուսի, ու խոսեց Տերս, ես եմ լույս կյանքը, ճշմարտությունը ու ճանապարհը, խաղաղություն ես գառներիս կտա, շատ շուտով նրանց ետևից կգա, աչքերս բացվեցի, տեսա Հիսուսի ժպիտը դեմքին, կորած կարներ տանում իր ուսի, տեսա Հիսուսի ժպիտը դեմքին, կորած կարներ տանում իր ուսի։ Բարքեզ ամենակարող Աստված, Տերերի Տեր, որ դու գտնում ես կորած կարներին, Տեր, դնում ուսի դու տանում ես, աղբյուրներ ես բացում անապատի մեջ, Տեր, չոր անապատի մեջ, իմ Տեր ու իմ Աստված, հենց իմ այստեղ դու մարդկանց կյանքերում հրաշքներ ես անում, իրենց չոր անապատի մեջ աղբյուրներ ես բացում, Տեր, Տեր Աստված, շնորհակալ ենք, քո փառքը այստեղ է, քո զորությունը այստեղ է, Տեր, եկեղեցին օրհնվում է քո Սուրբ ու սքանչելի ներկայության մեջ,
Հենց հիմա մարդկանց սրտերում, որ չորություն կար, մարդկանց ներաշխարում, որ չորություն կար, այնտեղ նույնպես աղբյուրներ են բացվում։ Այն մարդիկ, ովքեր որ քեզ չեն ճանաչել, հենց հիմա ճանաչում են։ Այն մարդիկ, ովքեր որ հեռացել էին քեզանից, մոտենում են, ու դու նրանց գրկում ես որպես կորած գառնուկներ ու տանում ես, ու մենք են խոստանում ենք քո հետևից կգանք, Տեր։ Բարքես, ամենակարող Աստված, որ օրհնում ես, որ գալիս ես, Տեր, իսկապես երկուսը երեքը, որ քո անունով ներկա են այստեղ գտնվող, դու բռնում ես իրանց, փաթաթվում ես, ամոքում ես, վշտերից ազատագրում ես, եւ քո վերքերով մենք բժշկված ենք կատարյալ։ Տեր, արյունահոսող են կնոջ նման հիմա մենք հպվում ենք քեզ ու լինում ենք կատարյալ բժշկված։ Հոգով, շնչով, մարմնով, Պարք քեզ, Պարք քեզ, Պարք քեզ, դու նույն ես երեկ, այսօր եւ Հավիթյան, Սուրբ Հոգի Աստված շրջում ես հենց հիմա, որտեղ որ տեսնում ես անձև, դատարկ տեղեր լցնում ես, ձևավորում ես, Տեր, բժշկում ես, Հիսուս, Քիլարիա Մասենդորիա Կարապտեշե, Հալելույա, ու մեր Աստված, մեր Տեր, շնորհակալ ենք, Տեր, որ դու հիմա վիրահատում ես, հոգևոր վիրահատություններ, ազատագրություններ ա տեղի ունենում, դու կգնաս տուն կտեսնես, որ վախը այլևս տեղ չունի քո կյանքում, սարսափը, դեպրեսիան այլևս տեղ չունի քո կյանքում, դու կատարյալ ազատ ես, դու ամեն ինչից առաջ վախենում ես, անհամարձակ մարդ ես, եվ քո ոչ համարձակ լինելու պատճառով կյանքիդ մեջ շատ ու շատ խնդիրներ ես ունեցել, հենց այսօր համարձակության հոգին Տերն ասել, համարձակություն կառնեք, եւ որ Սուրբ Հոգին կգա ձեր վրա, հենց հիմա դու լցված ես Սուրբ Հոգով, լցվում ես Սուրբ Հոգով, մարդիկ, ովքեր որ տարիներ են խնդրել ու չեն լցվել, հենց հիմա լցվում են, իրաց տեղում կանգնած, Սուրբ Հոգու լեզուներով կխոսես, Տերն ասում իր խոսքում, դուք լեզուներով կխոսեք օտար, Քրեպրոսենտորիա դիշակաթա, Հալելույա, հենց հիմա ձեր կյանքում, ասում ա Տերը, եթե թույլ տաք, կվերանան այն չաստվածները, որոնց որ դու ես նորից վերակառուցել, այն կուրքերը, որոնց նոր ես ուզում կյանք տաս, վերադառնալով հին սովորություններին, Աստված ասում ա, եթե դու շարունակես այդպես անել, դու ինքդ ես քո գլխին պատուհասներ բերում, դրա համար այսօրվա ուղերձը քեզ, ի՞նչ ա գալիս քո գլխին, թող որ Աստված հենց հիմա քանդի ամեն տաճար, որ իրանից չի, եւ մնա մեկ տաճար, որ Սուրբ տաճարը, Սուրբ Հոգու տաճարը, եւ դու կտեսնես կյանքիդ փոփոխության հրաշալի ընթացք, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Հալելույա, բարձր ծափարենք Տիրոջը, արժանի է Տերը, Հիսուսին, ամենակարող Աստված, միակ Աստված, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, դու ես արժանի ընդունելու ողջ փառքն ու պատիվը, այս բոլոր ծափարությունները քոնն են, Տեր, ընդունիր, ըմբոշխնիր, վայելիր, Հալելույա, ամբողջ փառքը Տիրոջը, զորավոր Տիրոջը, ամենակարող, ամենահաս, կյանքեր փոխող, սգավորի հետ սգացող, Հալելույա, ամեն, սիրելի եկեղեցի, եկավ ամենալավ պահերից մեկը, որ այն մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են եկել, ու ես կաղաչ եմ, որ ոչ մեկ չգնա, որ դու օրհնես իրանց, ձեռքերդ պարզես, աղոթես իրանց համար,
Են մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են, Հիսուսին չեն ընդունել, մտածել ես, որ քրիստոնեությունը քո մեջ սենց հենց հիմա, մտածում ես, որ քրիստոնեությունը ինչ-որ տեղ էլ ձևական ա եղել, ասել ես քրիստոնյային, բայց այդքան էլ չես, արի արժե մենք աղոտ կանենք, որ դու Հիսուսին ընդունես քո կյանքի մեջ որպես Տեր, որպես իսկական Տեր ու Փրկիչ, առանց ամաչելու, կարող են մարդիկ, ովքեր որ ձեզ բերել են ուղեկցեն, մենք հզոր աղոտ ենք անելու, քո կյանքը կփոխվի, Աստված օրհնի ձեզ. Հրաշք են իրանք, երեխաներով, Աստված օրհնի ձեզ, սիրելի քույրիկ ջան, եկեք մի ամաչեք, ես էլ 20 տարի առաջ, առաջին անգամ եկա այստեղ, Հիսուսին ընդունեցի, աղոտ կարեցի, եկեք, չամաչեք, Աստված օրհնի ձեզ, ես ծափարությունները տիրոշն են ձեզ համար, հալելույա, եկեղեցի ուրախացի, ծնծա, մարդիկ են փրկվում, հոգիներ են փրկվում, հալելույա, Հիսուս ջան օրհնյալ լինես, հավիտյանս հավիտենից, ինչքան երեխաներ կան, Երանի մենք երեխաների, երեխա տարիքից ճանաչեինք տիրոջը, 20 տարեկան եմ եղել, աթեիստ եմ եղել, այսինքն ինձ եմ հրճակել աթեիստ, չեմ հավատացել, որ Աստված կա, փոքր ժամանակ հավատացել եմ, հետո ձեռա տվել ինձ, որ չհավատամ, որ ուզածս անեմ, բայց այսօր ստեղ կանգնած Աստծուն գովերգում եմ, փառաբանում եմ, իրանով շնչում եմ, արտաշնչում եմ, դրա համար եթե կան մարդիկ, որ առաջին անգամ են ու չեն եկել, վազեք առաջ, մի ամաչեք, այնքան կարևոր է տիրոշն ընդունել քո կյանքի մեջ, երբ որ դու Հիսուսին ասում ես, արի իմ սրտի մեջ, մտի ինքը գալիս մտնում է քո սրտի մեջ, դու էլ մենակ չես մնա, մեր Աստվածը փափագում է, որ գա բնակվի այս մարմնի մեջ, քեզ հետ խոսա, եթե դու երազներ ես տեսնում, վատ երազներ, քեզ Տերը լավ երազներ ցույց տա, խոսա երազների միջոցով, այնպես որ շատ կարևոր օր է, ու ի վերջո դու էստեղ ես, գիտես ինչի համար, որ փրկվես, տիրոջ խոսքն ասում է, մենք ավետարանն ենք քարոզում, Աստվածաշունչը սևով սպիտակի վրա քարոզում ենք, որ Տերն ասում է, եթե դու հավատաս, որ Հայր Աստված Հիսուսին մեռելներից հարություն տվեց, կապրես, բոլորն էլ ապրում են, բոլորն էլ ապրում են, բայց այդ ապրելու մասին չի խոսքը, Տերը խոսում է, այս մարմնից դուրս գալուց հետո իսկական հավիտենական անցավ անմարմին, նույնիսկ այսպիսի մարմին, ապրելու մասին, հավիտյան իր ներկայության մեջ լինելու մասին, այսօր պատմեցի Ահագին վկայությունը, որ մարդիկ եղել են իրանց մարմնից դուրս են եկել, նորից վերադարձել են, հասկացել են, որ այս կյանքով չի վերջանում, սա ուղղակի սկիզբն է, այս կյանքի անունը, ես մեր փոքրիկ գրքույկ եմ գրել, անունը դրել եմ քնություն, այս կյանքի անունը քնություն է, ընդունվես թե չէ, դու ես որոշողը, այ եթե դու այսօր սրտանց որոշում կայացնես, հետևես Քրիստոսին, Հիսուսին, մեր տիրոջը, որի անվան համար մեր պապերը մահացել են, մեկը որ արժանի է եղել, որ նահատակվեն իրանք, բայց չեն փոխել իրանց կրոնը, իրանք քրիստոնյան մնացել, ուր մնա արժի, չէ, շարունակել այնպես, որ իրոք այն 1700 տարի չէ, 2000 տարի է մեր ազգը քրիստոնեությունը ընդունել, այդ պետականորեն ընդամենը 1700 տարի, ոմանց համար կիսատ պրատ մարդկանց, անձերի մասին է խոսքը, ու ազգովի ինչ-որ չափով կիսատ պրատ ենք ընդունել, եկել է ժամանակը սրտանց 100%-ով քրիստոսին ընդունելու, համաձայն ես թե չէ, ու դու կտեսնես կյանքդ կփոխվի, եթե լույս, ապա զորավոր լույս թողա ձեր կյանքի մեջ, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հիմա աղոթք ենք անում, ես ծնկի կգամ, ու այն խոսքերը, որ կասեմ Աստվածաշնչից են, դու էլ ասա, ոչ թե կրկնի պարզապես, այլ թող քո սրտից լինի, դրանով Սուրբ Հոգին գալիս է, մտնում է քո մեջ, կասես Սուրբ Հոգի, լցրու ինձ, Հիսուս արի իմ սրտի մեջ, ու մնա այնտեղ, ամեն, դրանով են դառնում քրիստոնյա իսկական, ու մնալով ասում են հետո, Տեր, հիմա ինչ ես ուզում անեմ, մնա եկեղեցում, ծառայի տիրոջը, գնա, ծանոթացի, այսօր մենք կծանոթանանք էլ նաև, մենք ներքևի հարկում այս աղոթքից հետո դուք անպայման ձեր իրերը վերցրեք, իջեք ներքև, փոքրիկ հյուրասիրություն, մի փոքրիկ նվեր կտանք ձեզ, կապի մեջ կլնենք, համարների փոխանակություն, կզանգես միգուցե կասես, ես հարց ունեմ, ես ուզում եմ իմ համար աղոթեք, մենք ձեր համար աղոթ կանենք, անպայման իջեք, սա ձեր տունն է, զգացեք ձեր տանպես, որտեւ մեր պապայի տունն է սա, մեր հոր տունն է, որ երկնքում է, ամեն, հիմա հետս աղոթի, ասա, Հայր իմ Աստված,
Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ես քո առջև եմ, խնդրում եմ քեզ, ներիր իմ բոլոր մեղքերը, որ գործել եմ գիտակցաբար կամ անգիտակցաբար, մաքրիր ինձ, Հիսուս, ես քեզ հրճակում եմ որպես իմ կյանքի Տեր ու միակ Փրկիչ, հավատում եմ, որ դու 2000 տարի առաջ եկար այս աշխարհ, մահացար խաչի վրա, դաժան մահով, թաղվեցիր, սակայն երրորդ օրը հարություն առար, դու իմ Աստվածն ես, ու իմ Տերն ես, հավիտյանս հավիտենից, լցրույց քո Սուրբ Հոգով, ես քոնն եմ, ամեն, ամեն, գիտեք ինչի համար են ուրախանում ու ծափարում, որտև գրված է, ամեն մեկը, որ վերստին ծնվում, Աստված սրան կոչումը վերստին ծնունդ, ասում է, երբ որ դու Հիսուսին կանչում ես, դու նորից ծնվում ես, հոգուց, Աստուց, ասում է, երկնքում հրեշտակները պարեն բռնում, ամեն մեկ փրկվածի համար, մեկ, հլաշվեք ստեղ քանի հոգի կա, մեկ փրկվածի համար ուրախանում են, իմ պուճուրն էլ Աստու ներկայությունը վայելեց նույնիսկ, այն գրկի երեխան, իրան անպայման կասեք, որ դու ես ինչ օր ես, ինչ ժամին ընդեղ կանգնած ես եղել, քո համար աղոտ կա եղել, սիրելիներ, հիմա աղոտ կանենք ձեզ համար ողջ եկեղեցով, ու այդ աղոտքի ժամանակ եկեղեցին էլ է բժշկվում ու ազատագրվում ինչ-որ խնդիրներից, դու իրանց համար ես աղոթում, Տերը քեզ ա կպնում նաև, որտև մեր ազգի մեջ կա ցավոք սրտի, դեռ մնացել է այդ վատ սովորությունները, որ այդ կախարդություններ, անեցքներ, կարող է ժառանգական հիվանդություն կա ինչ-որ, որ պապերիցդ եկել ա, դու ասում ես ինչի ասենց, ուզում ես կանգնացնես, բժիշկները չեն կարողանում կանգնացնել, բժշկական տերմինով դա ինչ-որ ժառանգական եկած փոխանցված հիվանդություն է, բայց Աստծո խոսքը ասում է անեցքը դա, եկել ա, բայց դա կարա կանգնի հենց քեզանով, ես ընտանիք գիտեի 40 քանի տարեկանում բոլորը մահանում էին, այդքան էր իրանց կյանքը, Հիսուս Քրիստոսին ընդունելուց հետո, որ իսկական ճանաչեցին Տիրոջը ու գնացին, մինչև հիմա ապրում էին, եկավ 45 տարեկան եղավ այդ մարդը, արդեն մահամերձ էր, գնացին, աղոթեցին, ազատագրվեց, ապրում են, այսօր ձեր հերթն է, որ ազատվեք այդ ամեն սխալ բաներից, եկեք աղոթենք իրանց համար, սիրելի եկեղեցի, Հայր Հիսուս Քրիստոսի անունով ես քաղցր մարդկանց քո առջև ենք բերում, Տեր Հիսուսի անունով, թող ջախջախված լինի սատանայի ամեն ծրագիր, սատանա, հրճակում ենք, որ ես մարդիկ այլևս քոնը չեն, նրանք պատկանում են Տերերի Տեր, խաչված և հարություն առած Հիսուս Քրիստոսին, և այդ խաչի վրա կատարված գործի շնորհիվ քանդվում են ամեն անեցքներ ու թուղթուկ իր կախարդություն, սեփական բերանից դուրս եկած անեցքներ, ու Տեր, դու գիրք տես առնում ես ժողովրդին, Տեր, քո հրեշտակների պաշտպանություն ենք վերցնում նրանց վրա, Տեր, հրճակում ենք, որ հաստատվեն եկեղեցում, ճանաչեն, կարդան քո խոսքը, ու Տեր, կատարյալ ազատ լինեն, ամենուրեք ազատագրումը դևերից, հիվանդություններից, սխալ բաներից, մտավոր կապանքներից, վախերից, ընկճախտից, Հիսուսի զորավոր անունով, Տերը հենց հիմա օրհնում ա ձեզ, իր քաղցր ներկայությունը գալիս բնակվում, չարը, խավարը գնում ա քո մեջից, ու Տերն ա գալիս ու բնակվում ու ազատում քեզ ամեն սխալ երևույթներից, Հիսուս Քրիստոսի սքանչելի ու զորավոր անունով, և բոլորս ասենք, ամեն, հիմա Աստված ձեզ շատ օրհնեց, ու շարունակում օրհնել, սա ձեր տունն ա, ամեն շաբաթորը, ժամը 6-ին, մենք 2 օր ունենք, որ եթե մեկը չես կարողանում, մյուսը կարողանա զգաս, և կիրակի օրը ժամը 12-ին ստեղ տիրոջն ենք պաշտում, Աստու խոսքն է լսում, գալիս, մտնում է մեր ներսը, փոխում է, երբեմն էլ մի քիչ խառնում է իրար, որ գնաք մի տեղ, որ ձեզ ասեն, է, գնացիր, գլուխդ լվացին, չգիտեմ ինչ արեցին, էտ ուր ես գնացե, սխալ են իրանք, աղանդավոր են, ես ինչ են, են ինչ են, կարող ասեն, այտենց սատանայից եղող բաներ կարա լինի, ես էլ եմ առաջին անգամ տենց մտքեր ընդունեն, բայց հետո կարդացի Աստվածաշունչը, տեսա, ես եկեղեցին
գործում անենց, ոնց որ Աստվածաշունչն ասում։ Թող ասեն։ Հետո մի բան էլ ասեմ։ Գլուխը լվալու մեջ վատ բան չկա։ Կարող որ կեղտոտ չմնա։ Այ որ կեղտոտ են, գնացիր կեղտոտեցին, աղանդավորներ էսի, այդի վատ է։ Մենք ամեն օր լվում ենք մեր գլուխը Աստծո խոսքով։ Ոչ թե օճառաջրով, այլ Աստծո խոսքով։ Ու ինչ են քարոզում։ Էս որ գիրքնա ժողովուրդ, կարող եք ասել, որ հավատքի հետ կապված գիրքն ենք մենք քարոզում։ Քրիստոնեությունը, ժողովուրդ ջան։ Այն գիրքն ենք քարոզում, որը կարդում էր Նարեկացին։ Այն գիրքն ենք քարոզում, որը Գրիգոր Լուսավորիչը վերցրեց, Հայաստանը լուսավորեց, որ այսօր շատերը ասում են խավարեց։ Ցավոք սրտի։ Այդ գիրքն ենք քարոզում։ Դե թող ասեմ։ Դու լասա, ես ճշմարիտ Աստծուն եմ գտել, ճանաչում եմ, լավ քարոզներ եմ լսում, երկրպագում եմ Տիրոջը ու կյանքս տվել եմ իրան։ Կարա՞ք ամեն ասեք, ամեն նշանակումը թող այդպես լինի։ Դե հիմա ձեզ այնտեղ սպասում են։ Աստված օրհնի ձեզ։ Չմոռանաք ձեր առարկաները իրերը, այնտեղ կծանոթանան ձեզ հետ, համարների փոխանակություն արեք, որ ծանոթ հավատացյալ աղոտքի հերոս ընկերներ ունենաք։ Աստված օրհնի ձեզ շատ։ Անցեք ձեր տեղերը սիրելներ, հիմա օրհնության խոսքերը լսի։ Ու թող Տերը քեզ օրհնի, պահի ու պահպանի, Տերը պայծառեցնի իր երեսը, իր ներկայությունը քեզ վրա ու ողորմի քեզ, Տերը բարձրացնի իր փայլուն երեսը քեզ վրա ու խաղաղություն տա քեզ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը միշտ ձեր ամեն մեկի հետ լինի, և բոլոր եկեղեցին ասեց, Amen!